ինչու մարդու անկումից անհնազանդությունից հետո մարդուն Աստված հնարավորություն տվեց փրկվելու եւ դեռ ավելին իր հետ թակավորելու հավիտյան, իսկ Արիուսյակին Սատանային զրկեց այդ հնարավորությունից։ Ինչու մարդուն շանս տրվեց ներվելու, իսկ Սատանային չտրվեց այդ շանսը։ Շատ լավ հարց է սա, եւ հարցի պատասխանը կա Աստվածաշնչում։ Եթե մենք հասկանանք, որ մարդկանց է, որ այլևս չի ներվում իրենց մեղքը, մենք կհասկանանք, թե ինչու Սատանային չներվեց իր գործած մեղքը։ Եբրայեցի թղթում նկարագրվում է այն մարդը, եւ նաեւ Ռոմեացիս առաջին գլխում է նկարագրվում այդ մարդը, ում համար այլևս քավություն չի մնում։ Քավություն նշանակում է ներման հնարավորություն այլևս չկա։ Որ մարդն է դա։ Մենք կարող ենք մեր մարդկային տրամաբանությամբ սկսել մեղքեր մանգալ, թե ամենամեծ մեղքը գործած մարդը կլինի սա, եւ մեր պատկերացումով ամենամեծ մեղքը սա է, նա է եւ նա է։ Ես չեմ ուզում թվարկել մեղքերը, ամեն մեկը կարող է իր երևակայությունը բացել ու այդ մեղքերը պատկերացնել ու ասել, թե այսպիսի մեղք գործողը ներում չի ստանա, բայց Աստվածաշունչը այդպես չի ասում։ Ուրեմն, Աստվածաշունչը ասում է, որ ներման հնարավորությունից զրկվում է այն մարդը, ով ճանաչել է ամբողջական ճշմարտությունը Աստծո մասին, հոգևոր կյանքի մասին, ոչ միայն ճանաչել է, այլ նաև ճաշակել է Աստծո ներկայության քաղցրությունը, հոգևոր բարիքները, այսինքն ինքը թե հավատքի մակարդակով, թե գործնական մակարդակով ճանաչել է Աստծուն, հոգևոր իրողությունները եւ Աստվածաշնչի ճշմարտությունները, ճանաչել է, ճաշակել է եւ համոզված է։ Եվ այսքանից հետո, երբ որ մարդը կամովին որոշում է կայացնում հրաժարվելու Աստծուց եւ ապրելու մեղքի կյանքով, նրան այլևս ներման հնարավորություն չի տրվում, այլևս քավություն չի մնում նրա համար։ Եվ մենք հասկանում ենք այստեղ մի կարևոր ճշմարտություն, որ մարդը կարող է ամենավերջին մեղքը գործել, կուրացած, չարի ազդեցության ներքո, ճշմարտությունը չճանաչելով, Աստծո մասին ամբողջական գիտելիք չունենալով, մարդը կարող է մոլորվել, ինչպես Եվան, գայթակղվել եւ գործել մեղք։ Եվ քանի որ մարդը սա արեց չարի դրդմամբ, նրա համար կա քավություն։ Բայց եթե մարդը սա անում է սեփական կամքով, իմանալով ամբողջ ճշմարտությունը, ոչ միայն իմանալով, այլ նաև ճաշակած լինելով, համոզված լինելով դրանում, գիտակցաբար մերժում է Աստծուն եւ ընտրում մեղքի ուղին, նրա համար քավություն չի մնում։ Եթե մենք հասկանանք այս Աստվածաշնչյան ճշմարտությունը, մենք կհասկանանք, որ Սատանան հենց այդ մեղքը գործեց, որտեւ Արիուսյակը ստեղծված ամենա զորեղ, ամենագեղեցիկ եւ կատարելության աստիճանի հասնող հրեշտակ էր, եւ Աստուն ամենամոտ կանգնած եւ նա գիտեր ամեն, եւ այս գիտեր, ճաշակել էր եւ երկրպագության, ասես խողովակ լիներ, միջոց լիներ դեպի Աստուն, ամբողջ ստեղծվածների երկրպագության, եւ այս ամենով հանդերց գիտակցաբար, ոչ թե մոլորվելով, այլ գիտակցաբար հպարտացավ եւ ուզեց իր գահը Աստուգահից բարձր դնել։ Իսկ Ադամը եւ Եվան գիտակցաբար չարեցին դա, այլ խապվելով արեցին, եւ դրա համար Սատանան զրկվեց ապաշխարելու հնարավորությունից,
Իսկ մարդուն տրվեց հապաշխարության հնարավորություն։